Արսեն Թորոսյան, ինչ օպտիմալ կառավարման մասին ես խոսում։ Ու խոսում ես դու, ով որ կորոնավիրուսի դեմ պայքարը տապալել ա, ու խոսում ես դու, ում կառավարման պատճառով Հայաստանը հայտնվել ա մահացություններով աշխարհի թոփ երկրների մեջ, էլ լուրջ ես խոսում։ Ո՞վ ա խոսում դպրոցները միավորելու մասին։ Ես քեզ ասում եմ, գյուղերում դպրոցներ եք փակում, այդ երեխեքը 10 կիլոմետրով լեռնային անանցանելի ճանապարհներով ձմռանը ո՞նց են գնալու դասի։ Այս տարիների ընթացքում նոր աշխատատեղեր չեք ստեղծել։ Հիմա էլ արդեն մանկավարժներին եք ուզում սարքեք գործազուրկ։ Հերիք ա, դու քո հիմիկվա պաշտոնին ինչի համար ես գնացել։ Նախորդ տեղը լավ ռեզուլտատներ էր տվել դրա համար։ Խնդրում եմ քեզ, հեռու մնա, հեռու մնացեք, 6 ամիս համբերեք, էլ մի քանդեք։ Մենք կգանք, մենք կկառավարենք, մենք կկառուցենք ու կկառավարենք մեր ժողովրդի հետ մեր ձևով։ Հանգստացեք։